Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, բարև ձեզ, սիրելի կանայք, կարծում եմ այս վիդեոն ավելի շատ ձեզ կհետաքրքրի, սա Արիելն է, եվրոպական հումքով և ժամանել է, արդեն արկա է ձեր պատվերները, ովքեր պատվեր էին տեղադրել կառաքվեն վաղը կամ կարծում եմ ամենաուշը մյուս օրը, իսկ ովքեր նոր են ցանկանում տեղադրել պատվերները, կարող եք հենց հիմա մեր կայքում Արիել Color, այսինքն ինչպես է ստեղ է գրված, որոնել մեր կայքում www.node.am և մի փոքր էլ ծանոթացնեմ ապրանքի հետ։ Նախ եվրոպական հումքով է, 2.6 լիտր, 2.6 լիտրը փոխարինում է 6 կիլոգրամ լվացքի փոշուն, ինչը նշանակում է, որ այն բավական լուրջ խնայողություն է ապահովում ձեզ համար, և 2.6 լիտրը ձեզ պետք է ապահովի 40 լվացումներ։ Նախատեսված է ավտոմատ լվացքի մեքենաների համար, որակը լավն է, և քանի որ այն հեղուկ է և չունի բյուրեղներ, չունի բյուրեղային շփում հագուստի հետ, այն բնականաբար ավելի ուշ է մաշեցնում ձեր հագուստը, ուշ է գույնը գցում, ուշ է մաշվածությունը առաջացնում, սա հեղուկ է, հեղուկը որպես կանոն ավելի քիչ է, ավելի ուշ է փչացնում հագուստը և ավելի երկար ժամանակ է կարողանում վայելել ձեր սիրելի հագուստը, ինչը նաև բերում է ֆինանսական խնայողությունների, մի խոսքով գինը 6600 դրամ, արկա է, կարող եք պատվիրել հենց հիմա, և եթե օրինակ մարզ կենտրոնից եք պատվիրում, 21000 դրամ պլյուս գնումների դեպքում առաքումը կլինի դեպի մարզ կենտրոն անվճար։ Շնորհակալ եմ, որ դիտում եք, պատվիրեք լավագույնը, պատվիրեք Node.am-ից, որովհետև դուք գոհ եք լինելու։ Շնորհակալություն։